Անտանելի գարշահոտ հակասանիտարական վիճակ, պայմանները չեն փոխվել։ Նարդոսի աղյուսագործների երկրորդ փողոցի աղմուկանաց կոյուղին շարունակում է անհանգստություն պատճառել բնակիչներին։ Դիմացինը, որը որ խցափակել է կոյուղին, դատավորի ընտանիքա, 40 տարի առաջ կոյուղի է, որը անցնում է իրանց տարածքով, այդ նշված ժամանակահատվածում իրանք չեն եղել սեփականատեր, հորակույրն ա եղել, որը իրանք չեն հերքում, գործել է 40 տարի եւ չգիտես ինչի, իրանք մտածում են արդեն իրանց խանգարում ա։ Որտեղ է հենա խաղում են։ Հիշեցնեմ, որ Սոնա Աղիկյանը փորձանմուշ էր վերցրել կուտակված կոյաջրից։ Պահեն Ֆիաջանի, Նաիրա Զոհրաբյանի եւ բնակիչների հետ գնացել էին քաղաքապետարան խնդրի մասին տեղյակ պահելու։ Նրանց դիմավորել էր կոմունալ տնտեսության վարչության պետը Արարատ Խաչիկյանը։ Երևանի քաղաքապետին, որ դուք տեղում այս գարշահոտությունը շնչեք։ Ամեն օր խնդրում եմ շնչեք, չէ, խնդրում եմ շնչեք։ Հիմա ես մեկ ապրում եմ։ Պահեք եք։ Մարդիկ ապրում են, ես ապրում եմ։ Միապես։ Ես էս բարձրանց ընդունել եմ, եթե պատեմ ընդունել եմ։ Այո, շատ բան է, Չորս ընտանիք մոտ 20 անձ արդեն 4 ամիս է շնչում են այդ անտանելի հոտը։ Խնդրին լուծում ոչ ոք չի տալիս։ Ամբողջ սեզոնում, ամբողջ ամառը անցավ, մենք չհասկացանք ամառը երբ անցավ, այս գարշահոտության, այս ամեն ինչի մեջ մենք տարապեցինք, եւ ինչի պիտի մենք մեր հողի վրա, մենք մեր հայրենիքում, մենք մեր Հայաստանում ապրենք այսպիսի վիճակում, այսպիսի գարշահոտ վիճակում։ Ռոստոմի փողոցից կոյուղին փակած հարևանների հետ համաձայնության էին եկել այն շահագործել եւս 3 ամիս, մինչեւ հարցին այլ լուծում կտա տրվի, բայց դա էլ չէր հաջողվել։ Թաղապետարանի 3 ներկայացուցչի ներկայությամբ մարդ ենք բերել, գումար ենք վճարել, բերել ենք, որ բացեն իրանց կողմից, երևի իրանք էլ չպատկերացրին։ Տեսա, այդ նկարահանող սարքով մցրել են կոյուղատարի մեջ, եւ պարզվեց, որ մի հատ մեծ հսկայական աղյուսի նման մեծ քար է այդ կոյուղատարի մեջ։ Այսինքն չբացվեց գոնե այս 3 ամիսը, որ միչեւ հասկանանք մենք ինչ ենք ուզում անել։ Արդեն 45 տարի ես հարցեմ, մենք դրան օգտվել ենք, եւ ձերի չեն տվե, աղջի ջան, մենք 50 ռուբլի այն ժամանակ փող հավաքեցինք, տվեցինք, ես այսօր բանման հիշում եմ, գումար ենք տվե, որ դա անեն։ Վիոլա ջրից եւս այցելել են աղյուսագործների փողոց, ցանոթացել խնդրին։ Վիոլա ջուրը եկել է, նայել է, ասաց, որ ինքնահոս եղանակով, դիրքից ելնելով, ինքնահոս եղանակով չի կարա մեր կոյուղատարը գնա մեր իսկական փողոց երկրորդ աղյուսագործներ, այսինքն ինքնահոս եղանակով պիտի գնա Ռոստոմի փողոց, բայց քանի որ նրանք էլ չեն թողում, այսինքն այստեղ պիտի գործի միայն այդ պոմպային համակարգը։ Իսկ բնակիչներին առաջարկել են իրենց միջոցներով նոր կոյուղի անցկացնել, սակայն հավաքվածները նշում էին, որ բակիտները վթարային են եւ այդտեղ աշխատանքներ իրականացնելը վտանգավոր է, նաեւ այդքան մեծ գումար հատկացնել չեն կարող։ Վթարային վիճակը, երբ որ մի հատ տեխնիկա աշխատեց այստեղ, ու մենք ոնց ենք մարդու տունը իջնում, ա վթարային ա, տեսնում ենք, արկա կա, երբ որ քանդվե իջավ, ով պիտի դրա համար պատասխան տա։ Մենք եւս դիմեցինք Վեոլիա ջուրընկերությանը, պատասխանեցին, որ իրենք այդտեղ անելու բան չունեն, ներքին խնդիր է վեճ հարևանների միջև, իրենց պատկանող կոյուղագիծը, որն իրենք սպասարկում են, սարքին վիճակում է։ Ընկերությունը տեղյակ է պահել եւ բնակիչներին, եւ քաղաքապետարանին, թե ինչ նախագծով կարելի է կառուցել նոր կոյուղի, որը ծառայելու է միայն այդ 4 ընտանիքին, ոչ թե Վեոլիա ջուրընկերությանը, հետեւաբար իրենք գումար հատկացնել չեն կարող։ Պատրաստակամություն հայտնեցին, ըստ բնակիչների ցանկության իրենք եւս մեկ անգամ կարող են քննարկել ծրագիրը։ Մարիա Ռաքելյան, Նարեկ Եղիազարյան, Հայկ Խաչատրյան, այսօր։